Ողջույն իմ սիրելի հետևորդներ։ Այսօր առաջարկում եմ պատրաստել այս գեղեցիկ վարդագույն տորտը, զուգահեռ կպատրաստենք նաև չթողվող տորտ եւ դեսերտ։ Առաջարկում եմ պատրաստել կրեմը, քանի որ պետք է սառեցնեմ սառնարանում, իսկ շերտերը արդեն թխել եմ։ Պատրաստել եմ նույն եղանակով, ինչպես որ շոկոլադե տորտի շերտերն էի պատրաստել, ուղղակի այստեղ կակաոյի փոխարեն ես օգտագործել եմ սննդային ներկ, որը լուծել եմ կաթի մեջ։ Ահա ստացել եմ 7 շերտ, մեկը մի փոքր բարակ եմ արել, քանի որ պետք է բլենդերով հարեմ։ Այս չափաբաժնում ստացվում են 6 այսպիսի շերտեր։ Սա է տակի հատվածը։ Անցնենք կրեմի պատրաստմանը։ Կրեմի համար մեզ պետք է ելակ, 100 գրամ ելակ եմ վերցրել, արդեն լվացել եմ եւ ջրքամել։ Հիմա կտեղափոխեմ այս տեսակամանի մեջ, քանի որ պետք է սառցախցիկում սառեցնեմ մոտավորապես կես ժամ։ Ելակը տեղափոխեմ սառցախցիկ եւ կատարենք մյուս գործողությունները։ Պատրաստելու ենք սովորական եփովի կրեմ, բաղադրության մեջ ծուչ եմ օգտագործելու։ Կրծնեմ այստեղ 400 մլկ, հարյուր գրամ շաքարավազ, 4 ճաշի գդար ալյուր, կարող եք փոխարինել օսլայով, և մի տուփ վանիլին։ Լավ կխառնեմ և կեփեմ մարմանդ կրակի վրա, մինչև զանգվածը պնդանա։ Եփելու ընթացքում անընդհատ այսպես խառնում ենք։ Կրեմը արդեն պատրաստ է, այսպիսի զանգված պետք է ստանանք։ Հիմա կտեղափոխեմ մեկ այլ ամանի մեջ, սննդային թաղանթով վրայից կծածկեմ և կթողնեմ սենյակային ջերմաստիճանում ինքն իրենով սառի։ Այդ ընթացքում ելակն էլ կսառի և արդեն կարող ենք պատրաստել մեր կրեմը։ Կրեմը արդեն սառեց, այստեղ ելակն էլ ինձ մոտ արդեն սառել է։ Մի փոքր սառեցնում ենք, որպեսզի չորություն ունենա, կրեմը ջրիկ չստացվի։ Ելակը եւ այստեղ ունեմ 2 հատ ելակի յոգուրտ, կլցնեմ էլեկտրական հարիչի մեջ եւ կհարեմ։ Նույնը կարող եք պատրաստել ազնվամորով, ընտրել այն յոգուրտի համը, որը որ սիրում եք, եւ էլեկտրական հարիչի մեջ հարեք։ Ստացված զանգվածը լցնում ենք հյուսի վրա և հարիչով մի փոքր խառնում։ Կրեմը արդեն պատրաստ է, այս կրեմի առավելությունը կայանում է նրանում, որ կարող եք օգտագործել որպես դեսերտ, այսպես կրծնեմ բաժակի մեջ և կսառեցնեմ սառնարանում մոտավորապես 1 ժամ և արդեն մեր դեսերտը պատրաստ է։ Կարող եք օգտագործել տորթերի համար որպես կրեմ և շատ լավ է ստացվում այս տեսակ թխվածքաբլիթներով պատրաստվող չթողվող տորթերի համար։ Սա որպես դեսերտ կտեղափոխեմ սառնարան, 1 ժամից արդեն պատրաստ կլինի, զանգվածը սառելուց հետո պնդանում է։ Իսկ մնացածով կպատրաստեմ տորթը և այստեղ չթողվող տորթ կպատրաստենք։
Վերջին շերտի վրա էլ կավելացնեմ կրեմը, իսկ մնացած կրեմով կողքերը կանեմ եւ փշուրներով գեղեցիկ էսպես կպատեմ։ Վրայից կշարեմ ելակ և հատապտուղներ։ Այստեղ ունեմ սավոյարդի տեսակի թխված քաբլիտներ, մնացած կրեմով էլ կպատրաստեմ փոքր չափաբաժնով տորտ։ Այս էլ կավելացնեմ մի հատ ելակ և այս երեքը կտեղափոխեմ սառնարան մոտավորապես 1 ժամ, կհանդիպենք արդեն 1 ժամից։ Անցավ 1 ժամ և մեր տորթը արդեն սառել է, այստեղ նաև դեսերտն է պատրաստ և չթխվող տորթը։ Դեսերտը սառելուց հետո ունի այսպիսի տեսք։ Հիմա տորթը կտրենք, որպեսզի միջուկը միասին տեսնենք։ Սալին պատրաստած վարդագույն տորթը, այսօրվա համար նախատեսել է այս 3 համեղությունները։ Բաղադրատոմսը ինչպես միշտ կգրեմ մեկնաբանությունների բաժնում և սպասում եմ ձեր ջերմ մեկնաբանություններին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով հիանալի օր, կհանդիպենք նոր և հետաքրքիր բաղադրատոմսերով։